Խաչիկ Մայիսի Ասլյանըս, 2018 թվականի հունիսի 23-ին Երևան քաղաքում հիմնադրված Հայոց Արծիվներ Միասնական Հայաստան Կուսակցության նախագահն է։ Ինչպես նաև եւ Արցախյան, եւ Ապրիլյան, եւ հատկապես 44-օրյա պատերազմների մասնակից Արցախի մարդունի ճարտար քաղաքներն ու արագից գյուղերը պաշտպանած եւ անառիկ պահած Հայոց Արծիվներ կամավորական մարտական ջոկատի հրամանատարը։ Այսօր ես նույնպես հրավիրված եմ այստեղ Համահայկական ճակատ կուսակցության հիմնադիր համագումարին, որպես Հայոց Արծիվներ Միասնական Հայաստան Կուսակցության նախագահ։ Այսօր ես համաձայնվել եմ Համահայկական ճակատ կուսակցության հիմնադիր համագումարը նախաձեռնած խմբի առաջարկի հետ, այն է, ելնելով իմ քաղաքական փորձառությունից, վարել այսօրվա հիմնադիր համագումարը և ամենակարևորը, խորին հարգանք ունենալով, մեծ հավատ և մեծ վստահություն ունենալով, Հայաստանի պետական կառավարման համակարգում ազնիվ ու անվասի երկարամյա ծառայած, զինված ուժերում 30 տարուց ավել ծառայության անցած, հայրենիքի պաշտպանության գործում հստակ որոշում ներկայացրած ու այդ որոշումների համար ամբողջությամբ պատասխանատվություն կրած, բարոյական արժեքներով ապրող պաշտպանության նախկին նախարար, Համահայկական ճակատ շարժման առաջնորդ, իմ մարտական ընկեր գեներալ մայոր Արշակ Կարապետյանի հանդեպ, Համահայկական ճակատ կուսակցության հիմնադիր համագումարի հարգելի պատվիրակներ, եթե դուք համաձայն եք, որպեսզի այսօրվա ձեր հիմնադիր համագումարը վարեմ ես, ուրեմն առաջարկում եմ ձեզ քվեարկել, ովքեր են համաձայն, որպեսզի Համահայկական ճակատ կուսակցության հիմնադիր համագումարը վարեմ ես, խնդրում եմ քվեարկել, կողմ, պահում եմ, պահում եմ, դե, ներ, կամերան, կամերան, ձեր մեր պար, հնդրում ես միաձայն շնորհակալություն։ Հաջորդը, ովքեր են համաձայն որպեսի Համահայկական ճակատ կուսակցության հիմնադիր համագումարի քարտուղար ընտրվի Մարգարիտա Բերքիբերյանը, առաջարկում եմ քվեարկել, կողմ, դեմ, ձեր նեպա, հնդրում ես միաձայն շնորհակալություն։ Մարգարիտա Բերքիբերյանին հրավիրում եմ այստեղ։ Խանգարմար կամերան։ Հարգելի ներկաներ, հիմնադիր համագումարի աշխատանքներին հեռակապով գործունեության խոսքով հանդես կգա Համահայկական ճակատ շարժման առաջնորդ, պաշտպանության նախկին նախարար գեներալ մայոր Արշակ Հենզրիկի Կարապետյանը։ Խնդրեմ, պարոն գեներալ։